Տղայություն, ամեն մի հարց ունի մեկ պատասխան, գտնենք այս հարցի պատասխանը, որը ուղարկել են, խնդրել են պարզաբանել տարբեր տեսակի այսպիսի բաներ և հիմնականում Հայաստանի և Ռուսաստանում բնակվող հայերին է վերաբերում, որ այս տղայությունը դիտեք և հասկացեք ինչ է դա նշանակում. Նախ տրված հարցը, դիտարկենք այս հարցը, հանցագործ աշխարհ և գողականներ, ինչ է սա նշանակում, երբ որ անգլիացի Սովետական Միության կառավարությունը, որպիսի կառավարեն այդ մեծ բազմազգ տարածությունը, դրա համար ստեղծեցին ԿԳԲ-ն, ԿԳԲ-ը դա նշանակում է Կոնտրոլ Գասուդարստվենեի, Կոմիտետ Գասուդարստվենեի Բեզապասնեսցի, և ԿԳԲ-ի հիմնական աշխատողները դրանք անգլիական լրտեսներ էին։ Բայց նորաստեղծ, նոր կարգի Սովետական Միությունը պետք է ղեկավարվեր, ինչպես ղեկավարվեր։ Մասաները բաժանվում էին մասերի։ Մի մասին Սովետական Միության կենտրոնական կոմիտեի միջոցով դարձնելով պարտիականներ, և նրանք արդեն վերահսկելի անձնավորություններ են, դառնում են ծառա այդ կուսակցությանը։ Քանի որ կրոնը վերացել էր Սովետական Միությունից, որը ամենից ճշգրիտ և ճշմարիտ քայլն է եղել ամբողջ աշխարհում վերացնել կրոնը ընդհանրապես երկրի տարածությունից, պետք է լիներ նաև ոստիկանություն մնացած մասային հսկելու համար, քանի որ կենտրոնական կոմիտեն Սովետական Միության այդքանին չէր կարող հսկել, և ցանկացած երկրում և տարածությունում, ինչպես գիտենք, կա ոստիկանություն, բայց նաև Սովետական Միությունում գտնվում էին բազմաթիվ հանցագործ մարդիկ, որոնք գտնվում էին գաղութներում, իսկ գաղութները հսկելու համար ինչ էր պետք անել։ Դրա համար ԿԳԲ-ի անգլիական լրտեսները մտածեցին հանցագործ աշխարհ, գողականներ մտածել, որպիսի նրանք գաղութներում կարողանային այդ բազմա միլիոն գաղութները հսկել և կառավարել գաղութները։ Ամբողջ մեխանիզմը, թե իրենցից ինչ են ներկայացնում հանցագործ աշխարհը և գողականները, դրանք կառավարության մի մասնիկ են կազմում, որոնք սկում են կառավարությունը բանտերում, և իրենց մի մասը գտնվելով նաև ազատության մեջ, ժողովրդի մեջ մի քիչ հարստացող թպրտացողներին ոչնչացնելու համար, եթե նրանք ձեռք չեն տալիս նման կառավարությանը, այդ երկրի կառավարությանը։ Կարծում եմ հասկացաք նրանց հիմնական ստեղծման գաղափարը ինչն է եղել և ինչ ֆունկցիաներ են նրանք կատարել և կատարում մինչ օրս։ Նրանք երկրի կառավարությունից անկախ չեն, նրանք կառավարվում են երկրի կառավարության բարձրագույն մարմինների կողմից, որպիսի ժողովրդի մի մասին կարողանան հսկել, որոնք ըմբոստանում են, նաև ստեղծել այսպիսի խոսք. Ինչ է գործ տվող ես, այսինքն եթե որևէ մեկին մի 10 հոգով բռնում են, շանտ ուր են տալիս, եղածը ձեռքից վերցնում, հենց այդ գողական աշխարը, հետագայում աղաղակում են հենց իրենք, թե ինչ է գործ տվող ես, եթե նույնիսկ գործ տվող լինի, նորից գնում է այն համակարգը, որտեղից նորից այդ գործ տվողին են, ինչպես ռուսներն են ասում, սուկա հանելու, քան այդ գողականներին։ Ահա ամբողջ մեխանիզմը,
ամբողջ կառուցվածքը։ Իսկ եթե դուք մտածում եք, որ նրանք անկախ և ճշմարիտ մարդիկ են, պարզաբանում, եթե նրանք այդքան հզոր են, ինչու է նրանց նկատմամբ կատարվում դատավարություն, գողությունների, մարդասպանությունների, նարկոբիզնեսի, նրանք չէ որ ժողովրդին են թունավորում այդ նարկոտիկով հարուստներից գործարաններ խլելուն, ինչ տարբերություն այս ձեռքից անցնում է այն ձեռքը և ժողովուրդը դրանից ոչինչ չի ստանում։ Այստեղ գողականի ճշմարտությունը որն է։ Ոստիկանը նրան ուտեստ է տալիս և ոստիկանի ձեռքից ուտեստ է ուտում։ Այսինքն, եթե չի հարգում մենթերին, ինչպես է մենթի ձեռքից ուտեստ վերցնում, կամ ինչպես է իրեն թույլ տալիս, որ մենթը իր վրա, ինչպես անասունին, դուռը վրա փակի։ Կամ եթե նրանք այդքան հզոր են, ատոմային զենքի բանալիները գտնվում են Պուտինի, Տրամպի և այլ երկրների ղեկավարների առաջին անձի մոտ, և երկու, օրինակի համար Ռուսաստանին գտնվում է նաև փոխպրեզիդենտի և գտնվում է զորքերի գերագույն շտաբում, իսկ ինչու չի մի բանալին գտնվում կողականների մոտ, և ճիշտ ու սխալ են նրանք իբր լուծում, որ ճիշտ ու սխալն են նրանք լուծում, եթե ճիշտ ու սխալ են լուծում, Պուտինը ինքը ոտից գլուխ սխալ է, Սերժ Սարգսյանը ոտից գլուխ սխալ է, իսկ ինչու չեն նրանք հանդես գալիս այդ ճիշտ ու սխալը լուծելու։ Այստեղ հարց է առաջանում և նրանք կպատասխանեն, մենք պետության գործերին չենք խառնվում, ինչ է հարուստը պետության անդամ չէ, կամ այն անձնավորությունը, որին ծեծի ջարդ են ենթարկում, թե միայն իրենք մի ճյուղն են, մի ճյուղը մյուս ճյուղին պետական չի խանգարում։ Ահա թե ինչ պատասխաններ պետք է նրանք տային և ինչ պետք է հասկանալ սրա տակ, որ նրանք հանդիսանում են պետական մեխանիզմի մի մասը, բանտերում և ժողովրդի մեջ նորմալ մարդիկ, որոնք հասկանում են, ըմբոստանում են, նրանց քրեական աշխարհի միջոցով ոչնչացնելու համար։ Սովետական միությունը, Ռուսաստանը կամ Հայաստանը դրանք պետություններ չեն, որպեսզի ավելի խորը հասկանաք, դրանք տարածություններ են, պետություն է հանդիսանում այն երկիրը, որը ունի միապետ, Անգլիան է պետություն, Շվեդիան է, Ճապոնիան է պետություն, իսկ Սովետական միությունը, Ռուսաստանը, Հայաստանը, դրանք տարածություններ են, դրա համար ասում են իրենց լեզվով ասած տարածաշրջան։ Օրինակի համար, եթե այսօր քննարկենք Ռուսաստանը, Ռուսաստանը գտնվում է իր կառուցվածքով, այն էլ հայերիս նման 25 տարվա երկիր է, ծիծաղելի իրավիճակում։ Երկիրը հանրապետություն է, հանրապետությունների միություն է, ֆեդերատիվ միություն է, բայց ուշադրություն դարձրեք այստեղ, երկիրը ունի գասուդարստվենայա դումա, գասուդայր այսինքը ցար թակավոր չունի, երկիրը դա հանրապետություն է, բայց ունեն գասուդարստվենայա դումա, այսինքը թագավորական դումա ունեն իրենք, պալատ է դուման ինչ են իրենք ներկայացնում, ահա ամբողջ ճշմարտությունը, որը նույնպես շատ ծիծաղել է, պետք է ամեն մի հարց քննարկեք հասկանալով, թե դրանց կատարածը ինչ է իրենից ներկայացնում, որպեսի հասկանաք այդ ամենը։ Քննարկենք երկրորդ հարցը, հարց են տվել, որ մաֆիան է նույնպես կում, սրանք շատ շուտվա հարցեր են, այսօր ենք պատասխանում, մաֆիա բառը գրված է, բայց պետք է այստեղ տեղի չունենար այս բառը, ամբողջ աշխարհը հսկում է Անգլիայի կողմից, թագուին է աշխարհի տերը, հիշեք սա, հավետ հայերս պարտավոր ենք հիշել աշխարհի տերը ով է։ Եվ
աշխարհին կառավարման ինստիտուտներ ունի դեռ սրանից, հիմա կասեք ֆիլմերում ասում է 20,000, 50,000, 100,000 տարի, քանի որ մենք մեր մեջ նաև վիճում ենք մեր անդամներով, թե որքան է, և ունենք տարբեր տեղեկություններ, որը ճշտված տեղեկություն է, ամենից ճշտված տեղեկությունը, որը ունենք, 20,000 տարի է, 20,000 տարի նրանք աշխարհի կառավարման ինստիտուտներ են ստեղծել, այսինքն նրանք էլ են ունեցել հայերիս նման գիր ու գրականություն, և աշխարհին հսկելու համար նրանք ստեղծել են տարբեր կրոնները, կրոնների միջոցով ոչնչացնում են մարդուն որպես մարդ կոչվածին, նրա ուղեղը լցնելով այդ կրոնական աղբով և հավերժ դարձնելով ստրուկ։ Հանրապետություններ ստեղծեցին հետագայում, 19-րդ դարից սկսեցին հանրապետություններ ստեղծել։ Հանրապետությունը և միապետությունը իրարից ինչով են տարբերվում, մարդիկ ուրախացան, որ անցան հանրապետության, բայց դա ամենից մեծ խայտառակությունն է երկրների համար, քանի որ հանրապետության մեջ իրենց լրտեսները ավելի լավ են ներխուժում և կարողանում են հանրապետության մեջ գտնվող տականք, թուլամորդ և փողամոլ ազգադավ մարդկան շուտ գտնել և այդտեղ այդ հանրապետությունը ինչպես ցանկանում են, այնպես էլ հսկեն։ Եթե դուք դիտարկեք, բացի Ամերիկայի, Միացյալ Նահանգներ, Կանադա, Ավստրալիա, որոնք իրենց հսկվող երկրներն են և այդտեղ բլեֆներ են անդադ կատարվում, ընտրություն և այլն, դա միայն նշանակություն է երկու մարդուց, որին ժողովուրդը ուզում է թող ընտրի, երկուսն էլ իրենց մարդն են։ Դա չի հարցը։ Ցանկացած երկրում, Եվրոպայում, Ասիայում և այլուր, Աֆրիկա և այլն, մենք բոլոր տեղերը ուսումնասիրել ենք, բոլոր տեղերը կառավարության անդամների կեսից ավելին ծախված և ստորակարգ անձնավորություններ են բոլոր երկրներում, դրա համար հանրապետությունը նրան ձեռք է տալիս երկրները ոչնչացնելու համար։ Ձեզ ինչ է թվում, եթե 90-ական թվականներին, երբ որ Սովետական Միությունը քանդվեց, այժմ միայն մեկ հեռախոսի վրա կա այնքան ֆունկցիաներ, որ ինչ ցանկանանք մենք կարող ենք կատարել և աշխարհի ցանկացած մաս ուղարկել։ Կոմպյուտերները տալիս են և նրանց ծրագրերը այնպիսի հնարավորություն, որ 1000 ինժիների մի կոմպյուտերը փոխարինում է մի ժամում նրանց կատարած մեկ տարվա աշխատանքը և շատ արագ ձևով ստանում են տարբեր ինժեներական գծագրեր, տարբեր գիտական այլ աշխատություններ և այլն։ Պատճառը նա է, որ ինչպես Բիլ Գեյցը նշեց, աշխարը գնում է շատ արագ առաջընթացի, բայց մենք գնում ենք առաջընթացի և աշխարի բոլոր մասերում, եթե դուք դիտարկեք, ապա կտեսնեք, որ 70% աշխարի մաքուր ջուր չի խմում, աշխարի կեսից ավելին կիսասոված է քնում։ Սա հայտարարություն է երկիր մոլորակի համար և հատկապես մեր հայ կոչվող ազգի համար, որ մեր երկրում կան որբատներ, կան ծերանոցներ և միևնույն ժամանակ հայ մանչուկը հագուշ չունի և սոված է քնում։ Սա մեզ համար, հայ կոչվածիս համար, ամենից մեծ հայտարարությունն է բոլոր 10 միլիոն հայերից միասին վերցրած։ Մաֆիա, մաֆիան դա այդ ինստիտուտների ճյուղից մեկն է, ինչ է նշանակում մաֆիա։ Մաֆիա դա նշանակում է, որպիսի պետական բյուջեի ինչ-որ մաս վերցնեն մի քանի մարդիկ, որպիսի ժողովուրդը ապրի վատ, դա նույնպես անգլիական ծրագիր է, քանի որ եթե տեխնիկան զարգանում է, մարդիկ պետք է ավելի լավ ապրեն, բայց վատ ապրելը ինչ է ձեռք տալիս Անգլիային, որպիսի երկրի բնակչությունը արագ ձևով չաճի, պատճառը միայն դա է, որ ստեղծվել են այսպիսի ինստիտուտներ, որից հետո նաև զենքի վաճառք, որը նույնպես
կատարվում է նրա համար, որ մարդիկ մի երկրում հակառակ երկրներ իրար կոտորեն, քանի որ երկրի բնակչությունը շատ արագ ձևով աճում է։ Եթե օրինակի համար Պակիստանում հիմնականում կանայք բերում են 7-8 երեխա, ապա պատկերացրեք 20 տարի հետո այդ 7-8-ը արդեն դառնում է 7 երեխա, անգամ 7, 49 արդեն ընտանիք է լինելու 40 տարի հետո։ Եվ 49 անգամ նորից 7 բազմապատկեք, տեսեք թե ուր են գնում 60 տարի հետո։ Նույնը նարկոբիզնեսը, դա նրա համար է, որը նույնպես անգլիացի սկում են, որպիսի շատ մարդիկ ընկնեն դրա ազդեցության տակ կամ կիսատ պրատ երեխաներ ունենան ուղեղեցին վատ կամ ընտարապես երեխաներ չունենան։ Նույնը կրոնական բազմաթիվ աշխատողներ Հայաստանում մի քանի միայն, նրանք երեխաներ չեն ունենում, նույնպես կրոնը դա խոչընդոտում է պետության, մարդկության բնական աճին։ Ահա թե ինչ է իրենից ներկայացնում մաֆիան, մաֆիան է եղել հարցը, մաֆիայի բանաձևը տամ, մաֆիան դա ցանկացած երկրում ստեղծված մի կառույց է, որը իր ձեռքն է վերցնում տվյալ հանրապետության գումարի որևէ քանակ, որպիսի ժողովուրդը ապրի ավելի լավ, վատ, և որը հովանավորվում է աշխարհի տերերի օգնությամբ։ Նաև հարց է տրվել, հենց այս նկարի վրա բացատրեմ, հարց է տրվել, որ եթե ձեր ասած աշխարհը լիներ 2 միլիարդ, բոլորը լավ էին ապրելու, ոչ, քանի որ Անգլիայի համար պետք է 1 միլիարդը լինեին իրենք և իրենց հարազատ երկրները, իսկ 1 միլիարդը, քանի որ տեխնիկան զարգացել է, պետք է աշխատեին նրանց համար, ապրեին սովորական կամ սովորականի ցածր։ Սա էլ այդ հարցի պատասխանը։ Այժմ քննարկենք մեր երկրում լավ տղու գաղափարը, որը անընդհատ օգտագործում են։ Ապրիլի 1-ի 4-ը 16 թվականին, այն որ լավ տղեն էր ականազերծել դաշտը, դա ազգադավ քայլ է։ Զինամթերքի նվազեցում սամանային զորքերի մոտ, սա նույնպես լավ տղություն է։ Նոր զինամթերքների չմատակարարում կամ սալյարկան լավը չէր, տանկերը չմոտեցան, սա նույնպես լավ տղություն։ 104 զո և 221 ծանր հաշմանդամներ, որոնք կարող են ամբողջ կյանքում լինել հաշմանդամ անբուժելի, միգուցե մի մասն էլ, չգիտեմ ինչ վիճակում են հիմա։ Սա նույնպես, ովքեր կատարել են, սա լավ տղություն է։ 800 հեկտար հայրենիքի վաճառքը, սա նույնպես լավ տղություն է։ Ստորաբար սկո օրի չեղարկում 104 մեր արծիվների, սա նույնպես լավ տղություն է։ Զոհերի 1 տարվա օրը ՀԿԿ-ի հաղթանակ իբր ընտրություններում հաղթել է, սա նույնպես լավ տղություն է։ Քաղ բանտարկյալների խոշտանգում, սա նույնպես Հայաստանում համարվում է լավ տղություն։ Ահա Հայաստանի բոլոր լավ տղությունները, որոնք մեզ ներկայացնում են։ Այժմ այս հերոսների պահանջները, որը մի ֆիլմում ասել եմ, նորից կրկնում եմ այստեղ, այս հերոսները դուրս եկան նրա համար, նախ առաջինը այստեղ դուրս եկավ Ժիրայր Սեֆիլյանը, որ առաջարկեց Սերժ Սարգսյանին և կառավարությանը, տվեք մեզ զենք, ես մի քանի օրում այդ 800 հեկտարը իմ զորքով հետ կբերեմ, որի մասին Հայաստանի կառավարությունը լռեց, անելով լավ տղություն, թե չի ցանկանում շատ զոհեր լինի, քանի որ հարձակման ժամանակ շատ զոհեր են լինում։ Իսկ եթե մենք քննարկում ենք ապրիլյան 1-ի 4-ը, ապա Հայաստանը տվել է 104 զոհ, Ադրբեջանը 206-ի կարգի զոհ, երբ որ Ադրբեջանը պետք է տար 1500-2000 զոհ, քանի որ հարձակվողը նրանք էին։
Ինչն է այստեղ հարցը, նորից լավ տղություն է այստեղ կատարում Սերժ Սարգսյանը։ Երկրորդը, Սամվել Բաբայանը եկավ ապրիլի դեպքերից անմիջապես հետո և ասեց, որ Հայաստանի վիճակը ռազմական շատ ծանր է և կարող ենք մենք ոչ միայն պարտվել, այլ կապիտուլյացիայի ենթարկվել և ժողովուրդը ոչնչանա։ Նորից լավ տաղություն արեցին, չարձագանքեցին, այս մարդը գնաց, ընտրությունների ժամանակ եկավ, իգլան գցեցին ինչ-որ մի տեղ և ասեցին նա է դա արել։ Մի տարի առաջ մի մեքենայում երկու փչացած զենք էին գտել, դա Ժիրաժ Սևիլյանն էր արել։ Այս տղան Գևորգը ծառեր, տոնածառեր տնկում հրապարակում, ասեցին ոստիկանին ծեծել է, 20 ոստիկան միայն ինքն էր, ու նա շանտ ուրեր տվել ոստիկանին։ Այս մարդը ժողովրդին հանել էր, որպիսի արյունահեղություն չլինի, նրան բռնել են և այսօր խոշտանգում են նրա համար, որպիսի և վրան կոտրում այսպիսի գործ, որ նա փորձում էր ժողովրդին միացնել Սասնա ծառերին և կատարել հեղափոխություն։ Ինչ կատարեց նաև Շանթը, բոլորդ գիտեք, նորից գտնվում է Բերդում։ Եվ սրանք Սերժ Նարիմանովի լավ տղա ասացն է, իրենք լավ տղեկն են, լավ տղություն են կատարել։ Եվ այս հերոսների միակ նրանց դատապաշտպանները, ադվակատները պետք է ասեն և փոխեն իրենց կարծիքը։ Խնդրում ենք բերեք մեղավորներին, թե ինչի համար են ընդվզել մեր պաշտպանյալները։ Ինչի համար է ընդվզել Սասնա ծառերը և այս բոլոր հերոսները։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը ի գլխավորություն Սերժ Նարիմանովի, ամբողջ Հայաստանը 88 թվականից ղեկավարելով գաղտնի Անգլիայի թագուհու նման Լևոն Տեր-Պետրոսյանը, Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը և ընմիշտ Արցախի նախագահ Բակո Սահակյանը, բոլորը մեղավորներ են և այստեղ լավ տղություն չպետք է խաղալ, ասելով, որ նրանք, այսինքը Սասնա ծառերը, զենք են բարձրացրել և սպանվել է 3 ոստիկան։ Սպանվել է ընդամենը 1 ոստիկան, այն էլ հարց է այդ 1 ոստիկանին Սասնա ծառերն են, ոչինչ ասել, թե հետևից կամ կողքից իրենց անդամները մեղքը գցելու Սասնա ծառերի վրա։ Իսկ երկուսին դրանք ոչինչ ասել է Սերժ Նարիմանովը։ Հիմա հարց, հենց դա կոչում է լավ տղություն և 3 ոստիկանի համար շքերտներ, միտինգներ և այլն են կատարում, լաց լինելով, գնալով նրանց գերեզմանին, և որ այս հերոսները դուրս եկան 104 մեր զոհերի համար, Նարիմանովյան բանդան լռեց։ Եվ այսօր դատավարություն է կատարվում, և սա է նույնպես լավ տղություն, այնքան ժողովուրդ չկա, որքան ոստիկան, և այս սրիկա դատավորը կամ այլ սրիկա դատավորներ, որոնք կատարում են Սերժ Նարիմանովի ծրագիրը երկարատև փակելու այս մարդկանց, որոնք իրենք հայցվորն են, իսկ այն մարդը, որը պետք է պատասխանատվություն կրի և մեղավորն է ներկայանա դատավարության ՀՀԿ-ն Սերժ Նարիմանովի գլխավորությամբ, նրանք Հայաստանում ընդհակառակ գործողություն է կատարվում, այսինքը սա է ձեր լավ տղությունը, նաև սա է Սերժ Նարիմանովյան և Հայաստանի այդ ափրցփր խոսացողների լավ տղությունը, այս տականքի գլխավորությամբ 15 մլիցա, չեմ ասում ոստիկան, քանի որ բոլորը մլիցային, 15 մլիցա հարձակում են այս փոքրամարմին, բայց հերոս անձնավորության վրա ծեծում, հետագայում էլ իրար մեջ գլուխ գովում, որը նույնպես տեղյակ ենք մենք,
որ տեսակ ինչ շան տուր տվեցինք, դե թող իմի գնա ինքը իրեն նասի։ Եվ դա է լավ տաղությունը Հայաստանում համարվում, եւ նա է լավ տաղությունը համարվում, որ տոնածար տնկելու համար այսօր այս երիտասարդը պետք է դատվի շատ երկար տարիներ եւ հետն էլ գտնվի կանալիզացիոն այդ խոցում։ Եվրոպայի բերդերը Հայաստանի 5 աստղանի հույրանոցից ավելի լավ վիճակում են։ Ես է ձեր պահած Հայաստանը եւ ես է ձեր արդարությունը։ Ասնենք ավելի առաջ, ոստիկանություն եւ դատավորներ, մոտ 10 հոգի այդ խայտառակ անձնակազմում ստանում է ամսական 10,000 ԱՄՆ դոլար։ Վովա Գասպարյանը մի քիչ ավելի, գլխավոր դատախազ դատավոր մի քիչ ավելի եւ այլն։ Մոտ 200 հոգի թաղի այդ ավտարիցիտները, որոնք մլիցեք են եւ այլն, ստանում են 2000 ԱՄՆ դոլարին մոտ աշխատավարձ, իսկ շարքային 30,000 ոստիկանը մլիցեքը ստանում է 200-ից 300 ԱՄՆ դոլար։ Եվ սա է այս շարքայինների թեկուս այստեղ 10,000 թե 2,000 դոլարով ծախվածների լավ տաղությունը։ Այսինքն ամեն մեկը տունեք ձեր գին, մենք կարող ենք արտասահմանից գալ եւ շփասնել ձեր երեսին այս գումարը, որը ստանում եք, միևնույն է դուք ծախվող եք, պետք է ծախվեք։ Եվ շարքային ոստիկանները, եթե չկատարեք, կամ շարքային դատավորները, դատախազները չկատարեք վերևի հրամանը, ինչ է կատարվելու ձեզ հետ, այդքանի բերդերն են նետելու, ոչ, այսինքն դուք արդարացում չունեք, հենց դա, որ ասեք լավ տաղություն, բա որ ինձ վնասեն, բա որ ամբողջ ազգին են վնասում, հերթա ձեզ էլ է հասնելու, որ վնասեն, դա է ձեր լավ տաղությունը։ Եվ ասնենք առաջ, լավ տղա, սա է ձեր լավ տղան, որը իր անազգանունը գրել չգիտի, որը նույնիսկ Արցախում մի օր չի կռվել, բացի հավ ուղած գողանալը, սա է ձեր լավ տղան, որ ամբողջ Հեշմիածնի փողոցները ինչպես ցանկանում փակում է, սա է ձեր լավ տղան, որ երբ որ այս տականքը, կիլլեր տականքը ներկայացնում էր, որ իբր ծառայել է, ամոթից փախչում էր, որ ժուրնալիստներին չպատասխանի, թե որտեղ է ծառայել արցախյան կռվի ժամանակ, դա ինչ կարևոր է, ծառայել էր թե չէ, չէր ծառայել, թող չասեին, բոլորը դարձան արցախի հերոսներ, սա է լավ տղա, որ գտնում է պապաներին և գլուխները կտրում, ես ա ձեր լավ տղությունը, թե սա է լավ տղա, ամբողջ Սյունիքը դատարկեց, որն է լավ տղա, ով էլ զորք ունենա, այդ ամենը, եթե թարախ անձնավորություն է, այդ ամենը կարող է կատարել, դուք եք լավ տղաները, ասնենք առաջ, սրանք են լավ տղերքը, որ Բաղրամյան 26-ից ինչ հրաման գալիս են, նույն ձևով կոճակը սեղմում են և 1000 դոլար ամիսը տուն են տանում, կամ սրանք են լավ տղերքը, կամ լավ աղջիկը սա է, ինչ են արել մինչև օրս, որ օրենքն է հայ ժողովրդին իննպաստ եղել մինչ օրս, սրանք են լավ տղերքը ձեր, սա է Հայաստանը ու սրանք են լավ տղերքը ձեր, լավ տղա են խաղում, ծերան մոզուպես ես եզը և մնացած եզերը պախկվել էին մի հիվանդ ազնավորությունից, որը հազիվ էր մանգալիս, ինքը կարողացավ այն հաց հասնել, դրանից հետո մի անգամ դատապարտելուց հետո բաց են թողնում երկրորդ անգամ այս պորնիկի օգնությամբ նստեցնում, դա է լավ տղությունը, այսինքն հիվանդ մարդուս նույնպես վախկոտ պորնիկ Նարիմանովը, դա է լավ տղան ու սրանք են լավ տղա խաղացողները, լավ տղեն նա է, ով արտասահմանից է Հայաստան փող բերում, ոչ թե հայրենիքի եղածը կարվում է տարբեր կազինոներում ու սրանց նման տարբեր երկրներում ցտնում Հայաստանի գումարները, լավ տղեն հաց բերող Արտուրն էր, որը միշտ կմնա լավ տղա, իսկ ծրան մոզիները երբեք լավ տղա չեք կարող դառնալ,
Լավ տղան սա էր, մութուցուրտ տարիները Հայաստանը կործանեց իր լրտեսալով, հետագայում էլ կործանված Հայաստանի դեպքում հայտարարում է լավ տղային, թող 7 շրջանը չտան։ Այ հենց այստեղից պետք է գյուլվի, որը պետք է կատարվեր 30 տարի առաջ էս լավ տղա իրեն համարողին։ Լավ տղեն սրանք են, հերթականությամբ սրանց էլ ներկայացնեն, որպեսզի իմանաք։ Նիկոլին Լևոնն էր քաշել իր ձեռքի տակ, հետագայում նստեցեց և իր հրամայով բաց թողեցին, որպեսզի այսօր այս կրկեսը խաղա։ Իսկ սա Սերժ Նարիմանովի գումարներով, Սերժ Նարիմանովի Փեսայի հետ սովորում էր Անգլիայում, ձեզ ինչ է թվում նրա ծնողներին կամ իրեն որտեղից այդքան փող, որ սովորեր։ Եվ սա ծերուկ մի մարդ շատ լավ արտահայտեց, որ ինչ է դու չգիտեիր եղբորդ սպանողներին, արյունը արյունով չի լվանում, այսօր կերկեսի կլոուններ են դարձել և այսօր հայ ժողովրդին հիմա էլ սրանք են իբր ընդդիմությամբ փորձում խաբել։ Լավ տղեն սա է այս կագեբեշնիկը, Գեղամյանը խաղացի լավ տղությունը, Գեղամյանի երեխեքը եթե հայ լինեին, նրանց վաղուց կախած կլինեին իրենց այդ դահոլչի հորը, նույն դահոլը այսօր այս Եղիազարյանն է, կագեբեի աշխատակիցը, կյանքում բացի մուտիլովկից ուրիշ ոչինչ չի կարող կատարել, սիրելի այս ժողովուրդ, նրան երեկոյան խրատում են, կարող է Արտասանի Սերժիկի մերն է, Լևոնի մերն է, Տոմի ավել բարել հետ ասի, նրան երեկոյան սովորեցնում են, առավոտը ձեզ ուրախացնում է իր կեղտոտ բառապաշարով, իբր ինքը հայրենասեր է, կագեբեի տականքը երբեք հայրենասեր չի կարող լինել, ահա ձեր լավ տղերքը, ձեր լավ տղերքին վերևից ներքև ներկայացրեցի, դե հիմա ասեք որն է լավ տղա, թող հիմա դուրս գա և մի տեղ կատարենք ամբողջ քննարկումը, դուրս եկեք ձեր բներից, եկեք լավ տղությունը որոշենք, լավ տղա եք հիմա թե ոչ, լավ տղերքը այս տղերքն էին, որ հայրենիքի համար կանգնեցին, լավ տղեն այդպիսի բաներ չեր անի, ինչ որ սրանք են կատարում, կամ այս խայտառակությունը, այսպիսի բան լավ տղեն չեր կատարի, լավ տղեն կասեր, տղերք եկեք պարզենք, ինչն է հարցը, ինչն է Հայաստանի համար սխալ կատարել, եթե սխալ է, զենքերս ցած դնեմ, հեռանամ, լավ տղեն դա է լինում, և լավ տղեն դրսից է գումար բերում Հայաստան, ոչ թե հայրենիքն է թալանում, ճանաչեք և հասկացեք, որ ամեն ինչ միայն ճշմարտությունն է որոշում, թե ով է և ինչը ինչ է, և մեկ կուլ գնա հայ ժողովուրդ, սա ավտարիցետ էր, սա մաֆիոզ է, սա գերագույն հրամանատարն է, դրանք բոլորը ցրան մոզիներ են, միայն Հայաստանից 10 մետր դուրս եկան կորած մարդիկ են, քանի որ դրսում նրանք արդեն արդյոք ովքերն են, միայն ձեր մոտ 30,000 ոստիկանով իրենց տղա են զգում, ու դա իրենց տղայությունն է, խոսքը վերաբերվում է սկսած այս սրանցից, վերջացած Լևոններ և այլն, վերջացած սրանցով այս ամբողջ կեղծ ու տհաճ գարշահոտով, որը մեր հայրենիքը պատել է, և պետք է վերջ տրվի սրան, և լավ տղա թող ոչ ոք չխաղա Հայաստանում, լավ տղեն դա Գարեգին Նժդեն էր, որը տվեց ամենամեծ գաղապարախոսությունը, փրկեց Զանգեզուրը, լավ տղա չի եղել, ու լավ տղեն նա կլինի, ով վերջ կդնի այս ամեն ինչին, սրանց և սրանք իրենք մեղակը կգան, որ իրենք լավ տղա չեն, իրենք հայրենիքը ծախող պոռնիկներ են միայն։